Մեր մշտական ժամին հանդիպման վայրը ժամը գրեթե միշտ նույնն է։ Ես աշխատում եմ պահել ավանդույթները, քանի որ ես սիրում եմ առհասարակ ես սիրում եմ լավ ու գեղեցիկ բարի ավանդույթները։ Բարի օր, բարի ողջույն բոլորիս։ Այսօրվա իմ հյուրն է Արշալույս Հարությունյանը, Արշոն, որը Անհայտ բաժանորդի ֆիլմի ռեժիսորն է եւ այն համարձակ տղան, այն որակով ռեժիսորը, ով կարողացավ համախմբել Խորեն Լևոնյանին, Սոս Ջանիբեկյանին, Անի Խաչիկյանին, Արթուր Մանուկյանին, Բաբկեն Չոբանյանին եւ իմ շատ սիրելի Մարջիկին, Մարջան Ավետիսյանին, ես նրա հետ անպայմանանելու եմ ինստամերկ եւ նաեւ ինձ, ինչպես նաեւ կարողացավ այնպիսի լավ որակով տեխնիկական անձնակազմ ձեռք բերել, իդեմ Սրաչ Քեշիշյանի նկարիչ, այդ ֆիլմում Հրաչը որպես նկարիչ էր, եւ ընդհանրապես ասեմ ձեզ, արշավի վիճակը շատ բարդ էր, ես հուսով եմ, որ նա այսօր շատ տարբեր պատմություններ կպատմի մեզ։ Բարև ձեզ։ Բարև Արշո։ Լավ ցավը տանեմ։ Մարդիկ չեն պատկերացնում, որ մենք մի դարը իրար հետ չենք հանդիպել ու չենք շփվել, որովհետև դու զբաղված ռեժիսոր ես եւ ոչ ոչ պակաս զբաղված դերասանուհի ես, ներեցություն։ Ես որպես դերասանուհի ես վերջին этаպում շատ զբաղված չեմ, բայց չեմ բողոքում։ Եվ որպես ավելի համոզված ես կարծում եմ վերջին этаպում բոլորս էլ մեր մասնագիտությամբ զբաղված չենք, ցավոք սրտի։ Հա։ Բայց քանի որ պոզիտիվ մարդիկ ենք, հա, պետք է դրա մեջ լավ բան տեսնել։ Հենց հիմա Instagram-ի շնորհիվ ես կարողանում եմ մեր շատ ջերմ հետևորդների հետ միասին շփվել իմ սիրելի հյուրերի հետ եւ նրանց բացահայտել ուրիշ կողմից։ Արշո, շատ հմայիչ ես այսօր ու մի տեսակ ինչպես միշտ լույսով ու լավատեսությամբ լեսուն։ Այ որն է գաղտնիքը քո, որ դու գալիս ես նկարահանման հրապարակ ու ես գիտեմ, որ աշխարհից անրությունները ու բեռը քո սերին։ Դու գալիս ես ու այսպես բոլորիս ամեն մեկից մեր տարբեր տրամադրություններով կարողանում ես ինի բերել, հավաքել ու ստանալ այն, ինչը վերջում դու ստացար։ Նազնին ջան, իրականում այդտեղ կարծում եմ գաղտնիք չկա, կամ եթե նույնիսկ գաղտնիք է դա, ես հիմա հաճույքով կբացահայտեմ այդ գաղտնիքը։ Ես այն ինչ որ ես անում եմ, իմ կյանքում շատ քիչ բաներ, երևի եզակի դեպքերում կարելի է հիշել, թե ինչ է որ ես անում եմ չուզելով կամ չսիրելով։ Այսինքն այն ինչ որ ես սիրում եմ, այն ինչ որ սրտանց եմ անում ու սիրելով եմ անում, դրան այդ միշտ լավ պոզիտիվ դրամատիկությամբ արտասվում։ Ինձ ասա, խնդրում եմ, բոլորն անընդհատ ասում էին, որ Անհայտ բաժանորդը copy paste է եւ այլն, ու ես անընդհատ փորձում էի հասկացնել մարդկանց, որ դա ֆորմատ է ամբողջ աշխարհում ընդունված եւ հստակ գնում են մարդիկ, ռեժիսորները, տարբեր երկրները գնում են տվյալ ֆորմատը, հա, եւ նկարահանում են, այսինքն պատրաստ են, շատ թանկ են գնում այդ միջայլով։ Նազին ջան, ես էլ միշտ փորձել եմ, ես երբեք չեմ, այսինքն ես քանի որ չկան սոցիալական հարթակներում ակտիվ չեմ, էլի կոմենտների իմաստով, մասնակցության իմաստով, այսինքն այդ իմաստով կարծում եմ ես ուրիշ ժամանակների մարդ եմ, էլի չնայած հետևում եմ, բայց ակտիվ չեմ մասնակցության իմաստով։ Բացարձակ ոչ մի անգամ վիճաբանության չեմ բռնկվել որևէ մեկի հետ, ու ճիշտ հակառակը, միշտ ժպիտ էր առաջանում ամեն կոմենտի հետ, ժպիտ էր առաջանում, ես պատկերացնում եմ ինձ այդ գողությունը անելուց, ասենք գնացել եմ Իտալիայի սեյֆը բացել եմ, իրանց կինո, չգիտեմ, ոնց է կինո ինդուստրիայի ու գողած, այսինքն կան բաներ, որոնք հնարավոր չի գողանալ, այսինքն այդ թվում նաև այն ստեղծագործությունը, որը ես շատ սիրեցի ու իմ շուրջը համախմբեցի ձեր նման հրաշալի ու տաղանդավոր մարդկանց, մենք միասին ոգևորեցինք իրար, վարակեցինք այդ խաղով, ու կարծում եմ հիմա որ հետադարձ հայացք եմ գցում, առավել եւս կարծում եմ, որ մենք հրաշալի մի բան ենք արել, բայց վստահ, այսինքն վիճել չեմ կարող վիճել որևէ մեկի հետ, բայց աբսուրդ եմ համարում այն մտքերը, որ դա գողություն է, էլի հնարավոր չի գողանալ, որովհետեւ փառք ասո, հիմա այնպիսի հարթակներ կան, որ մի վարկյանում կարելի է ցանկացած պլագիատ, ցանկացած մտքի
ասենք թե այն որդու դու ֆիլմի դեպքում որտեղ հաստատ ոչ միայն եւ ոչ միայն ֆիլմի դեպքում դա թատրոնում հնարավոր չէ այսինքն թե 10 տարի առաջ մենք կարող ենք վերցնենք եվրոպացի որևէ հեղինակի պիեսը բեմադրենք ու այդ հեղինակին հեղինակային իրավունքի բան չդիմեինք ու չստանայինք այդ իրավունքները մի կերպ կարելի էր հենա պատկերացնել հիմա դա բացառվում է Արշուջան թույլ տուր ընթերցել մեր հետևորդների մի քանի հոգու մեկնաբանություններն ու հարցերը։ Նախ Աշխեն Խարատյանն ասում է, որ Արշուին առաջին անգամ տեսել եմ բեմում 2014-ին, ինչ տարբերություն թե ում հետ ներկայացման մեջ, հուսով եմ ինձ հետ, եւ շատ հուզվել ու բացահայտել եմ նրա դերասան տեսակը։ Այստեղ շատ մարդիկ հարցնում են, մենք ինչի մասին ենք խոսում, ես նորից հիշեցնեմ, խոսում ենք Աննա Խարշալույս Հարությունյանի հետ, Բացառիկ ռեժիսոր, տաղանդավորագույն դերասան եւ այոնա գյումրեցի, եթե դուք 180 անգամ արդեն հարցրեցիք, ես դեռ կանդրադառնամ նրա արմատներին։ Դու հասցնում ես կարդաս, հա, այս ամեն ինչը։ Ես կարդում եմ ամեն ինչ։ Բրավո։ Ես համ հասցնում եմ կարդալ, համ զուգահեռ միշտ ուրախալի լսում եմ իմ հյուրին, ես դեռ ես հասցնում եմ հետևել օպերատորներին, եթե նրանք լինում են, բայց հենց հիմա նրանք չկան։ Այնպես որ Так Արսո ջան, դսում եմ քեզ։ Դու արմատներով Գյումրեցի եմ, հա։ Ի ուրախությունից ու ի հպարտությունից։ Հա, Գյումրեցի եմ, այն սարդ գյումրեցիներից չեմ, որոնք որ կամքի ուժ, բան, sense բան հատկություններ ունեն գյումրեցիները, որ շատ բնութագրական է, էլի, այն որ գյումրեցի ասում ես, մի անգամից այնպես մի քանի ասոցիացիաներ չէ առաջանում են ցանկացած մարդու հումորի բան։ Այդ բոլորի մասներով ցավոք սրտի այդքան էլ իմ մոտ արտահայտված չի գնում։ Դու շատ հումորով ես։ Չէ, գիտես, հումորի մի հատ ուրիշ համով բան կա, օրինակ, յա, չի դեին գորբդի հիմի, այ, օրինակ մի հատ sense մի հատ համով բան կա գյումրա։ Չի դեին գորբդի ռեպլիկ տա, էլի եկել է Այ այսպես ման չունեմ ցավոք սրտի։ Բայց շատերի համար է դա զարմանալի, մեկ-մեկ ասենք որ առիթն է լինում, ա մեկ էլ երկար ժամանակ շփում եմ մեկ-մեկ իմանում եմ գյումրեցի եմ, հետաքրքիր զարմանում են։ Բայց անձեն աչքով երևում է, որ դու գյումրեցի ես, Արշո։ Դե քթից ես, հա, երևի։ Չեքտից չեքով համով այդ էությունից։ Արշո, վերադառնանք ֆիլմին, Անհայտ բաժանորդը ուներ շատ ռիսկային մի նիշ, որը տարբեր բնավորության, տարբեր դերասաններին իրար գլխի հավաքելն էր։ Բայց ես գիտեմ, որ դա ինքնանպատակ չէր ու ոչ էլ կար ցանկություն աստղային բույլ հավաքելու, որովհետև բոլորովին նման նպատակ չի եղել։ Այ խնդրում եմ, ասա, հա, ինչու ամեն կերպարի մեջ դու տեսել ես հենց այն դերասանին, որի որ ընտրել ես։ Հարցիդ մեջ երկու հարց կար, ես ուզեմ անպայման նախաբանին էլ հետո անդրադառնամ, նախսքում դերասանական կազմից։ Ես կարծում եմ ցանկացած ստեղծագործության մեջ գործի հիմնական հաջողությունը դա սցենարն է, երկրորդ հաջողությունը ճիշտ դերասանական կազմն է։ Դա իմ խորը համոզմունքն է եւ այսքան տարիների իմ աշխատանքը միշտ ապացուցել է, էլի, այդ գոնե ինձ ապացուցել է, էլի, իմ ընտրությունների մեջ, որտեղ է ես ճիշտ, որտեղ է սխալ։ Այստեղ առավելևս ինձ համար շատ կարևոր է ստանալ դերասանական գարմոնիա, թեպետ առաջին հայացքից շատ կոմերցիոն քայլ էր արված մեր կողմից։ Ես չեմ թաքցրել այդ երբեք, եւ հպարտությամբ ենք խոսել մենք պրոդյուսերների հետ, նույնիսկ քննարկումների արդյունքում, հետագայում արդեն PR կամպանիայի ժամանակ, որ այո, մենք իսկապես մի հատ ռուսերեն լավ բարքա, մուֆտոչկու պապալի, то есть մենք երկու շատ լավ բան արեցինք, այսինքն այն մարդիկ, ովքեր իսկապես սրտանց ես ուզեցին, որ այդ մարդիկ խաղան այդ դերերում ու լինեն իրար պարտներներ, այսինքն հարմոնիկ զույգեր է, էլի, ես կարողացել համենայն դեպս ինձ թվում է, որ այդպես էր։ Ես զույգից շատ գոհ էի։ Եվ զույգից էլ հարմոնիկ, հա։ Դիմա օպոնենտներից։ Եվ այստեղ երբ որ սկսենք շատ խորանալ, իսկապես սոցիալական խավերի պատկանելությունը պերսոնաժների, միմյանց զուգընկեր լինելու հանգամանքը, իրար հետ համատեղ կյանք
ունենալու այ պիտի նայես ու հավատաս, որ այս մարդիկ իսկապես իրար հետ սրանք շատ կարևոր նույն հոգեբանական հարցեր են, բայց շատ կարևոր եւ որովհետեւ ֆիլմում ունենք 4 սոցիալական, 5 սոցիալական խավ ներկայացնելու հանգամանք, դա 3 Հա զույգ, 3 ընտանիքներն էին, մեկ միայնակ տղամարդը եւ իրենց երեխան, այսինքն 5 տարբեր սոցիալական շերտերի ներկայացուցիչների խմբավորումների մասին թեմա է սա, եւ այս 5-ի մեջ էլ ամեն մեկը, եթե զույգերին էլ առանձին առանձին սկսենք դիտարկել, սրանք էլ առանձին մոլորակներ էին եւ առանձին ուսումնասիրության առարկա, ասենք հոգե երկու բժիշկները, չէ՞, հոգեբան եւ ահա պլաստիկ խիրուրգ, սրանք էլ ուրիշ մոլորակներ էին։ Այդ իմաստով ես շատ մեղմամեկատ եւ շատ մանրակրկիտ ու չքթիմացություն անելով, այսինքն մաքս շատ երկար է տևել միջայլոց այդ պրոցեսը, գաղտնիք չի լինի նաեւ քեզ համար, ու իսկապես ուզեցել եմ հենց այդ դերասանները մարմնավորեն այդ կերպարները, եւ կարծում եմ չեմ սխալվել, ավելին առիթներ եղել է, երբ որ էլի խոսել են այս առիթով, թե ինչու հատկապես այս դերասանները, ով որ հարցը տվել է, ես ասել եմ, այ հիմա եթե նայել եք ֆիլմը, փորձեք պատկերացնել որևէ մեկին փոխեք, դու կտեսնես, որ չէիր ուզենա փոխել, այսինքն կուզենա այ ամեն մեկին տեսնել հենց իր տեղում եւ հենց այս սիտուացիայի մեջ, հենց այս հարմոնիայի մեջ, այս անսամբլի մեջ Եվ դրա արշավ կխնդրեմ, որպեսզի դու հետո ասես ինչպես եւ որտեղ կարող են դիտել այդ ֆիլմը, որովհետեւ կինոթատրոններում կարծեմ չկա, եւ Չէ, արդեն չկա կինոթատրոն։ միանգամից որտեղ ենք նայում Հա, եւ ինչպես։ ուրեմն Միտոյան Production-ի արտադրության ֆիլմն է ինքը, որ կարելի է տեսնել Միտոյան Production YouTube-յան էջում օֆիցիալ։ Հենց այդպես Միտոյան, շատ Միտոյան հեշտ է, հա։ Production։ Հա, գրել անհայտ բաժանորդ, միանգամից բերելու է հենց այդ, այսինքն մենք ամեն ինչ անում ենք, որ հսկում ենք, որ այդ ալիքից դուրս չգա ինքը։ Մի հատ կոմենթ եմ կարդում ամենայն անկեղծությամբ, մեր իտալական տարբերակին ծակես դերես բիկո, շատ-շատ հավեսներ, հավեսն է մերը։ Համաձայն եմ։ Սենց կոմենթներ էլ կան, էլի։ Շնորհակալություն։ Շատ կան, ու ես համաձայն եմ, ոչ թե որովհետև ես եղել եմ մի փոքր մասնակից այդ ֆիլմում, այլ ես նայել եմ բոլոր տարբերակները, արշով։ Ես չեմ լսել քո ասածը, ու նայել եմ բոլոր տարբերակները նախքան մեր նկարահանվելը։ Եվ ասա, որ դա ինձ չի խանգարել։ Ես ոչ մի վարկյան չեմ զգացել, որ քեզ որևէ բան խանգարելը, ավելին այն հերոսությունը, որ դու ես ցուցաբերել, դա ինձ համար էտալոնային է եղել, հա։ Մենք խոսել ենք դրա մասին եւ ինձ համար դա փայլուն պրոֆեսիոնալիզմի, ուժեղ մարդու, խելոք մարդու եւ խմբի դիտակցություն ունեցող, թիմային դիտակցություն ունեցող բարձր կաչստվաների մասին է խոսում, որի առջեւ ես էլի եմ ասում, խոնարհվում եմ քո բարձր պրոֆեսիոնալիզմի առջեւ։ Քեզ ոչ մի բան չի խանգարի։ Արշավ, մեզ երիտասարդ իմ հետևորդներից մեկը հարցնում էր, ինչպես անել, որպեսզի Հայաստանում դառնալ լավ կամ պահանջված դերասան։ Ինչպես անել։ Շատ բարդա, շատ խորքեր ունի այդ հարցը, էլի։ Նախ խելոքա պետք լինել ամեն քայլում, ինքնա մեկուս, հենց ինքնա բառացում ես, ինքնա մեկուսացումն է գալիս, ինքնա զարգացումով, ինքնա կրթությամբ զբաղվելը շատ կարևոր է, որովհետև ցավոք սրտի մենք չունենք այն դպրոցները, որտեղ կարելի է փառահեղ սովորել, շատ քիչ մասնագետներ կան կոմպիտենտ, ումից կարելի է ինչ-որ բան սովորել, մեր մասնագիտության, մեր բնագավառում կան այդ մարդիկ, բայց իրանք կամ շատ զբաղված են լինում հիմնականում իսկական մասնագետները, պետքա ինքնակատարելությամբ զբաղվել շատ, պետքա համարձակ լինել, չվախենալ սխալվելու սկզբնական этаպում, հետո ցանկացած փոքր սխալը կարող է ճակատագրական լինի ու շատ դաժան հետևանքներ ունենա, հետո արդեն կարիերայի ինչ-որ մի этаպում, բայց գոնե սկզբում պետք է համառություն, պետքա ինքնադրսևորման յուրօրինակ, օրիգինալ լինել, այնպեսին, ինչպեսին որ դու կաս, եւ եթե դա հետաքրքիր է, ուրեմն դա անպայման ուշադրության կարձանանա, կարծում եմ։ Արշո ջան, մի բան ասեմ, մեր հետևորդներից ոմն Արշ ջան, չգիտեմ ինչը, գրել է կապիկություն։ Ես ձեզ ուզում եմ ասել, որ կապիկությունը ձեր արածն է։
Եվ երևի ճիշտ եք մի հարցում, որ մենք դերասաններս կամ ինչ որ կոնտենտ ու անընդհատ հետաքրքիր ստեղծագործական կոնտենտ ստեղծող մարդիկ սխալ են մի հարցում, որ նման մտածողություն ունեցող մարդկանց համար, ինչպեսին որ դուք եք եւ ձեզ պեսները, մենք ընդհանրապես այդքան նեղություն ենք մեզ տալիս, մեր մասնագիտությունը էժանացում ենք եւ ձեզ, ձեր նմաններին ինչ որ բան ենք տալիս։ Այդ ակապիկություն իսկական։ Ուղղակի ասեմ, որ Այդ ուղղակի հանգներես Արշու ջան, թե մենք ինչ ենք ասում, սիրում եմ հանգիստի մասը, մեր հանգիստ, հանգիստ ասես։ Ես միշտ ոչ թե զարմանում եմ, միշտ երբ որ հետևում եմ հատկապես քեզ, թե ինչքան սիրուն ու տոլերանտ ես դիտողություններ անում, այն դա գիտես դիտողություն է դառնում, բայց ոչ մեկ չի մտածում, որ այն ուճուր քո այն մի հատ ուճուր կոմենտը, որ իբր թե բան այտենց մեկ ինք իրան թույլ տվել, չի պատկերացնում ինչքան վիրավորելու, ինչ աստիճան կա դրա մեջ, էլի ինչ դոզա կա, որովհետև մեր մասնագիտությունը այնպիսին է, որ մենք անում ենք լայն զանգվածների համար, մեծ աուդիտորիայի համար, ու իրանք շատ բազմաշերտ են, բազմաբովանդակ են, ու երբեք ոչ մեկի մտքով չի անցնում, թե այդ բազմաշերտ անհատները ինչքան տարբեր են, ինչքան տարբեր նախասիրություններ, տարբեր ճաշակներ ունեն, ու ոչ մեկ չի մտածում, որ ախր հնարավոր չի անել մի բան, այդ առնվազն որը բոլորին բավարարի, աստվածային պիտի լինես, էլի, որ նես մի բան անես, որ նույնիսկ ամենաանաղարտ կրոնական բաները դարեր շարունակ միմյանց քարկոծել, քննադատել ու չեն ընդունվել, այսինքն ես կարծում եմ, որ սրան պետքա ուղղակի դիտակցաբար տոլերանտ վերաբերվել։ Ես երբեք դեմ չեմ կարծիքի, բայց կարծիքը տխմարությունը չի, կարծիքը որոշակի արված աշխատանքի հստակ գնահատականն է, կամ մասնագիտական, կամ սուբյեկտիվ, կամ էսթետիկ, կարծիքը միտք պետք է ունենա, ոչ թե կազմված մի բառից, որը բնորոշում է ինքն իրեն։ Եվ ես հատուկ եմ նշում օգտատիրոջ անունը, որպեսզի եթե գոնե մի կաթիլ այսքան ամոթ ունի, թող ամաչի, այսքան տղամարդկություն ունի, թող ավելի ամաչի, եւ այսքան քրիստոնեություն ունի իր մեջ, ուրեմն թող երակի ամաչի, որտեւ այսօր ավակ հինգշաբթի է, անցանք առաջ։ Հրաշալի երևույթ, երևույթ բարիս բունի մաստով, պայծար երևույթ, լուսավոր մարդ, հրաշալի աղջիկ, շատ տաղանդավոր, շատ ներփանկատ, ու մի բան, որ խենթացնում է ինձ իրա մեջ, երբեք ինքը չի կարա սուտ խաղա։ Այսինքն այնքան հրաշալի օրգանիկա ունի, որ տպես, ասես մի հատ կարաս վատ խաղաս, ինքը չի կարա վատ խաղա։ Որ դու մեզ նվիրեցիր նոր ընկերոջ ու նվիրեցիր մեզ իր Տեսլայի, շքեղ չուքնախ Տեսլայի հետ միասին։ Հա, իջատ եմ սիրում ես, մեր գնդի որդին է, մենք անպայման Անիի հետ էլ կզրուցենք ինստամերկում։ Արշո, Լյալյան ուր է, իմ սիրելի ռեժիսորը և քո կինը համատեղությամբ։ Դենաս ջան, ես առանձնացել եմ, որ քո հետ շփվեմ, ինքը, ես երկրորդ հարկում եմ, ինքը ներքևում է, վստահ եմ, որ հետևում ես։ Նկարել Հախվերդյան 99-ին ասում է, եթե մի բան արշոն արել է, չի կարող վատը լինել երբեք։ Շնորհակալ եմ, անչափ զգացված եմ։ Նոր ֆիլմեր ունես առաջիկայում։ Լսի, ես առիթը էլի օգտագործեցի ես, այսինքն սրա ամեն ինչի մեջ լավատեսություն ունեմ, էլի միշտ փնտրում ու տարօրինակերպով գտնում եմ, այսինքն ամեկուսացման էտապում էլ ես առիթ ունեցած անհոթանալու նոր ու հետաքրքիր սցենարիստների հետ, ու մեր ժամանակ չէ, հա լուրջ, ժամանակ չէ լինում նախկինում, երբ որ միշտ աշխատանքի մեջ ես, միշտ ինչ-որ բան երում, միշտ չես հասցնում կարդալ, հիմա հնարավորություն ունեցա այսպես ժամանակից տրամադրել ու ահագին կարդացել եմ։ Արշո, այ Բաբկենի խաղը ինչքան տարբեր է, չէ՞, մեր ընդունված ավանդական հայկական խաղից, նա մի տեսակ ներս է խաղում։ Այդ շատ լավ, շատ հրաշալի բան նկատեցիր, իսկապես երբ որ քիչ եւ հատուկ աղքատացրած արտահայտչամիջոցներով շատ խորը ներաշխար բերել առաջին պլան, այդ հրաշալի հատկությունը դերասանական, որը միշտ գրավել է Բաբկենի մեջ, դեռ մանկուց, երբ ինքը դեռ փոքրիկ իշխան էր խաղում, իր գիտակցության ձևավորվելու առաջին քայլերի մեջ, իրա այդ միշտ հետաքրքիր է վիճել,
իրա հետ միշտ հետաքրքիրա բացահայտումներ անել, իրա հետ միշտ հետաքրքիրա, որովհետև գիտեք, շատ կարևոր հատկություն է, էլի, ինքը առաջին թվացյալ պլանը թողնում է միշտ այն, որ դես պարզա, բայց հլը գնանք ընդեղ, տեսնենք, փորփրենք, տեսնենք ներսը ինչ կա, ու այդ իմաստով շատ հրաշալի հրաշալի պարտներ լավ իմաստով, էլի, այսինքն աշխատել ուղղակի հաճույք է իրա հետ միշտ։ Չնայած պիտի իրա բարդ բնավորությանը, պիտի ասեմ, որ այդքան էլ հեշտ չի, այսինքն ինքն էլ իրա այ իսկական Գիտեմ։ գյումրեցու են կոշտությունը, բաբկենի մեջ շատ ընդգծված ու արտահայտված է, բայց նույնիսկ այդ շատ հիանալի բան է նայվում, էլի, դրան էլ ես հիացմունքով նայում պրոցեսի մեջ։ Մի խոսքով, ես շատ ուրախ եմ, որ ճակատագիրը մեզ հանդիպեցրել է, և մենք դեռ դպրոցական նստարանից մինչ այսօր շատ առիթներ ենք ունեցել, խոսելու, վիճելու, բանավիճելու, հայտնագործելու, այդ առիթները շատ են Աշոտ, եղել, և ես վերջերս առիթներ եղավ միասին աշխատելու։ իսկ կարող եմ պատմել այն փոքրիկ դրվագը, երբ մենք Ամերիկայի Միացյալ Նահանգների մեր հյուրախաղերի համար ֆիլմը վերածեցինք ներկայացման մեր Ահա, խաղ, նույն խաղացող դերասանների իհարկե, կազմով, և ասեմ, երբեմն, երբ Արթուրը Մանուկյան, մեր սիրելի գործընկերը, լինում էր ազգային ժողովում նիստերի, նրա կերպարը այդ պահին փորձի ժամանակ խաղում էր Արշոն, ու Արշոն խաղում էր Բաբկենի հետ դուետը, դե էլի, կամ ասենք մարջն էր լինում երբեմն Որևէ նկարահանումների, բացակա դերասանի պարագայում ես միշտ բայց մարջի դերում Արշոն, զբաղեցնում դա մի առանձնահատուկ պատմություն էր, որ այդ նեղացած այդ Արշոն իր այդ մազերով Ա գթով, այդ Գյումրվա իր կոլորիտով շշմելու դերասանական տաղանդով իսկապես դառնում էր այդ պահին Բաբկենի կին պերսոնաժը, այսինքն օրինական կինը, որը ինչ-որ կոտկոտ է, անընդհատ խոսում է, նեղանում է, հիստերիաներ է անում, ու մենք մեռնում ենք, որտեղ Բաբկենը այդ իր գեղեցիկ հետաքրքիր էության, բայց էլ իր Գյումրվա բնորոշ Նայ մեր վրես ասում դիմագետներով, ու Նայ մեր Արշոն. վրես ասում Տես չնայած վրես Սս գինեմ Հեմ որ ես Դե շատ մենք բանով էլի մեռնում ենք. Շալի օրեր ենք անցկացրել ու բոլորը վառ անհատականություններ, լավ մարդիկ, լավ ընկերներ, հետաքրքիր մարդիկ, ում հետ կարելի միշտ ժամանակ անցկացնել, միշտ գտնվել իրանց շրջապատում, չհոգնել ու ամեն օր, ամեն րոպե նոր բացահայտում, նոր ձևի իրանց բացահայտել, հրաշալի, բոլորիդ համար գժվում եմ, բոլորիդ սիրում եմ։ Արշոտ ջան, այս լավ ու գեղեցիկ բարի խոսքերի վրա ուզում եմ քեզ ընդհատել և ասել, ես ինստամերկում, որը անկեղծության կոչ է մեր բոլոր արտիստներին, ունեմ մի փոքրիկ էջ հարցախույս, բլից հարցում, եթե պատրաստ ես, սկսենք բլից հարցումներ, գնացինք, սիրած ֆիլմը, Ռուսերեն պիտի ասեմ, Շիրակո զակրիտը մի գվազանին։ Իսկ ես Ջարմուշ եմ սիրում շատ։ Գիտեք, չէ, իմիջիայլ ինքը չի էլ ավարտը ֆիլմը, իրա հետո աշակերտներն են ֆիլմի ֆինալը նկարել, ինքը դեռ Ավարտը։ չհասցրեց ֆիլմը ավարտել։ Ինչ ֆիլմ ես երազում նկարահանել։ Լավ, լավ ֆիլմ եմ երազում նկարահանել։ Իրականում ունեմ երազանք, և իմ ընկերները, այն մարդիկ, ովքեր ում եմ ես հաճախակի կիսվում եմ իմ մտքերով, գիտեն, որ հիմա չեմ խաբում, ես իսկապես ուզում եմ շատ ուզում եմ պատմական ֆիլմ նկարել, բոլոր ժանրի կանոններով, ու կարծում եմ մի օր նկարել եմ, որ չնկարեմ, չեմ հանգստանա, այտենց այդքան տենդագին ուզում եմ այդ անեմ, իսկական լավ պատմական ֆիլմ։ Ազատ Հաջան սիրելի հոլիվուդյան դերասան, տղամարդ։ Տղամարդ, տափակ չեմ հնչի, չէ՞ որ ասեմ, շատ եմ հավանում իրան, Լեոնարդո Դիկապրիո։ Չես հնչի տափակ, ես կժվում եմ Դիկապրիոյի համար, ունա շշմելու դերասան է, Դիկապրիոյի Հրաշալի ստում է միշտ խանգարել է իր արտաքին գեղեցկությունը, եթե Հա, նա երևի, չլիներ է քան այդ, գեղեցիկ հա, տղամարդ, երևի, երևի։ մարդիկ Չնայած մի անգամից այդ կասեն, նույնիսկ այդ արտաքինի մեջ էլ ամենտեղ այնքան է ներքինից ճիշտ ինքը, որ արտաքինն էլ է փոխում ինքը իրա, ու կարողանում է այդ հաստատ հատկությունը ինքը ունի, ասենք Ավիատոր ֆիլմը, որ նա ասես այդ պարանոիկ հիստերիկին ոնց է խաղում, ու այն ասենք Հիվանդ Աուտիստ երեխուն ոնց է խաղում, այդ դեռ
12 տարեկան հասակում էլի հրաշալի տաղանդավոր Սիրած ուտելիքը։ Միշտ խնձորը չի, բայց տոլմա, հա, շատ եմ սիրում։ Շատ եմ սիրում տոլմա։ Սարճում ենք առաջ և որ գույնը։ Ախր այդ շատ սիրում գույնը, բայց այդ գույնը, որ ասում ես, հիմա ինքը ասացվածվում է ու իր բան է, սիրում եմ երկնքի այն հրաշալի երկնագույնը, որը մի քանի երանգ ուներ։ Իսկ որ գույնը ֆիլմում։ Երկնագույնը։ Ֆիլմը։ Փիրուզը, փիրուզա գույնը։ Հա, այս։ Ինչ է տակ չէ, Արշո ջան, հարցնում են, թե դու քանի տարեկան ես, ես իհարկե չէի ուզում դրա մասին խոսեինք, բայց աննա բազմաթիվ թվերով մեր օգտատերը շատ հետաքրքրված է, ասում է, որ դու շատ հմայի չես, քանի տարեկան ես, ասա տարիքը թող վախենան։ 42, ես էլ եմ սարսափում դրանից, բայց… Դու շատ փոքր ես երևում, բայց… Սիրում եմ, երբ դու ասում ես 42 ու մարդիկ շոկի մեջ են ընկնում։ Արշո, քո մուսան ով է։ Օրինակ փոքր երեխուն չի կարելի, չէ՞, հարցնել քո մուսան, որն է, ինքը խաղալիքի մեջ կգտնի մի հատ հեքիաթ ու կսկսի բան անել, չէ՞։ Ես էլ տես, մուսա չունեմ, ես վարակվելու հատկություն ունեմ, երբ որ մի բանով վարակվում եմ, այդ դառնում է իմ մուսան ու կարողանում եմ ես էլ վարակեմ, պիտի դա էլ անկեղծ ասեմ, որ կարողանում եմ նաև վարակել այդ խաղով իմ շրջապատում բան առաջացնել, էլի աժոտաժ առաջացնել, բայց մուսա որպես այդպեսին չեմ տեսանելի դարձրել իմ համար, էլի շոշափելի չեմ դարձնել, ինքը տենց միստիկ բան է իմ համար, որը կա, բայց կարծում եմ, եթե ինքը կա էլ, ինքը տենց բանը Վեներայի պես մի հատ աղջկա է նման, էլի սենց այդտենց մի հատ բան է ինքը։ Շնորհակալ եմ շատ, Արշո ջան, ես ուզում եմ ես եմ շնորհակալ ես հավերքի համար, ես եմ շնորհակալ, շնորհակալ եմ շատ։ Իդեմ քեզ ուզում եմ նորից շնորհակալությամբ ողջունել իմ բոլոր գործընկերներին, որոնց հետ ապրեցի մի գեղեցիկ կյանք Անհայտ բաժանորդը ֆիլմի շրջանակներում, Անի Խաչիկյան, Մարջան Ավետիսյան, Խորեն Լևոնյան, Սոսջանի Բեկյան, Բաբկեն Չոբանյան, Արթուր Մանուկյան, Հրաչ Քեշիշյանը մեր նկարիչը այդ ֆիլմի, դե Արշալույս Հարությունյանը, մենք այնտեղ ունեինք կարևոր պերսոնաժ Սուրենը Թադևոսյան, մեր օպերատորը եւ մյուս Սուրոն մեր մոնտաժողը, վերջը շատ կարևոր մարդիկ ու թանկ մարդիկ, եւ ավարտելով ամփոփելով Արշո հիշեցնենք Միտոյան Production կամ Անհայտ Բաժանորդ YouTube-ում որ գրենք, վստահ նայեք ամենավորակյալը, վստահ եմ որ մենակ եթե գտնելու YouTube-ում ուրիշները չեն լինի, ամենայն դեպքում մենք հետևում ենք, որ չլինեն, Միտոյան Production-ի ալիքում կարող եք նայել ֆիլմը, միշտ ուրախ կլինենք լսել հետաքրքիր արձագանքներ։ Շնորհակալություն շատ։ Շնորհակալ եմ ես։ Շնորհակալ եմ, լավ եղեք, բարի ու խաղաղ գիշեր։